տրամադրված են, թե նաև հատուցելի։ Թեև հետագայում ասում է, այսօր այդ նվիրատվություն ենթադրում ենք, որ կարող է անհատույցի մասին խոսք լինել, բայց կուզենայի հստակություն պարզաբանում եւ անհրաժեշտության դեպքում փոփոխություն լինի։ Մյուսը, ինչ չափանիշներով է որոշվել այս թվերը, ինչից ելնելով է որոշվել 10,000-ապատիկը, 1,000-ապատիկը եւ մի հատ էլ կար, միլիոնապատիկը, այո։ Եվ վերջինը, իսկ արդյոք նպատակահարմար չեք համարում աուդիտի դրույթը թողնել եւ այն էլ միջազգային աուդիտի պահանջով իշխանություն հանդիսացող քաղաքական ուժերի համար։ Այսքանը, շնորհակալություն։ Առաջին հարցից, արդյոք երկհարակացիների վրա տարածվում է, թե չէ։ Այդ հարցի պատասխանը այս օրենքում չպետք է փնտրել, այլ քաղաքացիության մասին օրենքով։ Մենք Հայաստանի երկհարակացիության երկու մոդել կա՝ ճանաչման եւ հանդուրժման։ Հայաստանի Հանրապետությունը ընդգնացել է հանդուրժման ճանապարով, որի բացառությամբ որոշ դեպքերի, երբ որ երկհարակացիներին էլ է արգելում, մյուս պարագաներում Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչում տվյալ անձի մոտ այլ քաղաքացիից բխող իրավունքները, եւ եթե նշում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, տվյալ անձը Հայաստանի Հանրապետության համար իր քաղաքացին է, եւ բնականաբար իր վրա տարածվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու ռեժիմը։ Եթե նրա մոտ կա նաեւ այլ պետության քաղաքացություն, ապա այս համանախագումները նրա վրա չեն տարածվում, որտեղ ինքը մեր աչքին Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Երկրորդը, մայր օրենքում մի շարք պահանջներ կան, սակայն չկա դրա վերահսկողական մեխանիզմներ։ Արդարադատության նախարարության համակարգում գործում է օրինականության վերահսկողության ծառայությունը, որի լիազորությունների մեջ է այլ կազ հաստատությունների, ոչ առևտրային կազմակերպությունների, այդ թվում նաև կուսակցությունների գործունեության նկատմամբ հսկողությունը, ֆինանսական հսկողությունը, ընտրական օրենսգրքով արդեն իսկ ասացինք, որ իրականացնի կենտրոնական ընտրական հանձնաժողովը, մյուսների պարագայում իրականացնելու է հենց այս ծառայությունը։ Բնականաբար երրորդ հոդվածում խոսքը անհատույցի մասն է, որտեվ հատուցելիի մասին արդեն իսկ ինքը ծախսերի մեջ կերևա, պարզապես այս պարագայում, թե այդ նվիրատվությունը անհատույց, ինչպես ես դու դա գնահատում եւ ինչպես է արտացոլված։ Չափերը, երբ որ խոսում ենք չափերի մասին եւ հանձնաժողովում էլ այս հարցը բարձրացվել, ես միշտ դժվարանում եմ դրան շատ հստակ պատասխանել, որտեվ այդ նման պատասխան գոյություն չունի, ինչ որ մի ողջամիտ ժամկետ է ընտրված։ Իհարկե, երբ որ ասենք ինչու ոչ թե 1 միլիոն մեկապատիկը, այլ 1 միլիոնապատիկը, ես չեմ կարող դրա պատասխանը տալ, բայց ողջամիտորեն այն, որ կուսակցության, որպիսի նրա ֆինանսական միջոցները վճռորոշ չլինեն իր քաղաքական ազդեցության նշանակության համար, որոշակի ինչ-որ տրամաբանական մի թիվ են գրված, բայց կարող են քննարկել, միգուցե շատ է, միգուցե քիչ է։ Այսինքն 1 միլիոն ապատիկը դա 1 միլիարդ դրամի շրջանակներում կուսակցության, հիգեն, որոշակի հաշվարկ է դրված, որ կուսակցության գործունեության համար մեր պարագայում, մեր բնակության թիվ հաշվի առնելով, այն ողջամիտ առավելագույն սահման է, որից հետո կարող են ֆինանսական միջոցները վճռորոշ լինել։ Այսինքն մենք ընտրական պրոցեսում էլ ունենք այդ համանախագումը, բայց չունենք կուսակցությունների մասին իրենց միջանկյալ ժամանակահատվածում, եւ ես խզում էր առաջանում, այսինքն այս փուլում դու կարող ես շատ մեծ գումարներ ծախսել, այն փուլում արդեն էական չլինի, թե ինչ գումարների մասին է խոսքը։ Եվ վերջին հարցը, աուդիտի հատկապես, եթե մենք ավելացնում ենք, որ նաև պետական բյուջեից ստացած միջոցները պետք է աուդիտի ենթարկվեն, մտահոգությունը, որը արտահայտվեց եւ կուսակցությունում, եւ այս ընթացքում մի շարք պատգամավորների կողմից, հիշում եմ, որտեւ աուդիտը այդքան էլ, այսինքն ինքը որոշակի գումարներ է ենթադրվում, եւ երբ որ շուկան ուսումնասիրում ենք, ին կարող ես քո ստացած գումարների ինչոր բավականին էական տոկոսը հենց նրանց տալ, որպեսզի դա իրականացնեն։ Այն կենտրոնական ընտրական հանձնաժողովում գործող այս կառույցը, որը պետք է, հիգեն, մենք առաջարկում չենք առաջարկում ընդհանրապես հանել, պարզապես առաջարկում ենք, որ նրանց եզրակացությունը պետք է կծվի, եւ եթե կան իրական ծախսերը չեն համապատասխանում ռեալ շուկայական գներին կամ կան հակասություններ, ապա այս եզրակացությունը, որտեղ մասնագետներ են, որոնք նույնիսկ անկախ են հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովից, պետք է այդ եզրակացությունը կցեն եւ հրապարակայնության որոշակի աստիճան կապահովի։ Ինքն կարելի է, իհարկե, միջազգային աուդիտ, ավելի անկախ անաչառ, բայց ուսակցությունների համար սա լրացուցիչ ֆինանսական բեռը լինելու, ինչը այս փուլում նպատակահարմար չեն գտնում։
ավելի արագ չէ։